Ռոբացյոն ծառայությունը Հայաստանը ներդրվեց նախորդ տարվա սեպտեմբեր ամսից։ Երբեմն հեղափոխական անվանվող այս ինստիտուտը բարի բուն և իսկական իմաստով դեռևս փոփոխություններ չի բերել։ Արտադատության նորանշանակ նախարար Դավիթ Հարությունյանը ռոբացիայի մասին խոսելիս նման տերմիններ չի օգտագործում, ասում է, անելիքներ դեռ շատ կան։ Մենք կատարել ենք դեռ առաջին կիսաքայլը ընդամենը և դեռևս բովանդակային մասով մեծ հաջողություններ չեն արձանագրել, դա նշանակում է անելիքներ կան։ Ռոբացիոն ծառայությունում կա և կադրերի պակաս, և դեռևս նաև իմ տպավորությունն այն է, մենք դեռևս չենք ստեղծել այն հենքը, որը ապահովում է խնդիրների կատարում։ Այսինքն մենք ունենք օրենսդրական խնդիրներ այստեղ, մենք ունենք ենթաօրենսդրական խնդիրներ, ունենք կրթական խնդիրներ և ռեսուրսային խնդիրներ։ Այս խնդիրներն ավելի տեսանելի են դառնում ծառայության մարզային մակարդակում։ Շիրակի մարզի ռոբացիայի պետական ծառայության շահառուների թիվն անցնում է 170-ը, նրանց հետ աշխատանք են տանում ծառայության ընդամենը 4 աշխատակիցներ։ Ռոբացիոն ինստիտուտը մարզերում արտահայտվում է միայն անվան և համազգեստի փոփոխությամբ։ Վստահությունն է գուցե ավելի բարձրացել, թե համազգեստով իրանք ավելի կաշկանված էին մեզ հետ վարվում, մեզ հետ մոտեցում ավելի կաշկանված էր, ավելի սահմանափակ էր, հիմա արդեն ընդունում են որպես քաղաքացիական անձ, իրենց ոչ թե միայն վերահսկող մարմին, այն իրենց կողքը կանգնող մարմին, ուղղորդող։ Կա արդյոք հետաքրքրվածություն կամավորների կողմից, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների կամ երիտասարդների, ովքեր ուզում են ձեզ հետ աշխատել։ Կա, իհարկե, ու երևի մենք շուտով կդիմենք նաև իրանց օգնությանը, ու մենք ունենանք նաև ծառայությունում կամավորներ, ինչպես նաև ՀԿ-ների ծառայված հատուկ մասնագետներ, որոնք մենք ծառայություն այս պահին չունենք։ Ռոբացիոն պետական ծառայության առաջնային գործառույթը շահառուների ինտեգրումը կամ վերասոցիալականացումն է, որին հնարավոր է հասնել անձանց աշխատանքով ապահովելով։ Վերջին 9 ամիսների ընթացքում Գյումրու զբաղվածության տարածքային կենտրոնն ընդդիմել ծառայության 50-ից ավելի շահառուներ, նրանցից ոչ մեկ աշխատանքի չի անցել։ Առայժմ մենք որևէ խնդիր չենք տեսել մեր ուղղորդված մարդկանց, եթե հրաժարումներ կամ ընդունումներ չեն եղել, ուղղակի սոս մասնագիտական կրթության կամ համապատասխանության խնդիրն է առաջ եկել մինչ այժմ մեր ուղղորդումների մեջ, ոչ թե որ ինքը ռոբացիոն ծառայությունից է եկել, ուրեմն իր հետ չպետք շարունակենք աշխատանքային հարաբերություններ։ Նույն անձնակազմով և նույն տեխնիկական պայմաններով, ինչպես նաև հույսով, որ աշխատակազմը կընդլայնվի, իսկ Եվրոպական միությունը նոր սարքավորումներով կապահովի։ Ինչպես հնարավոր է այս եղանակով հասնել մեծ արդյունքների, այն արդյունքների, որը խոստանում է ռոբացիոն ծառայության միջազգային փորձը։ Այստեղ երկու էթիկական խնդիր կա, ազատվել, այսինքն ազատել բոլոր նախկին աշխատողներին և վերցնել նոր անձնակազմ կարող է ռիսկային լինել, որովհետև փորձառությունը կարևոր է։ Եվ այդ առումով մենք մի ուղղություն ենք վերցրել, որ շատ կարևոր է վերապատրաստումները։ Վերապատրաստումները կադրերին, նոր չափանիշներին և նոր փորձին ծանոթացնելու և ընդհանրապես նոր փորձ ձևավորելու առումով։ Ինչ քայլեր է ձեռնարկելու արտադրության նախարարությունը, Դավիթ Հարությունյանը վստահեցնում է, դրանք շուտով ակներև կլինեն։ Արտադրության ոլորտը շատ արագ բարեփոխել երբևէ հնարավոր չէ։ Երբ խոսում արտադրության ոլորտի, նկատի ունեմ դատական համակարգի, նկատի ունեմ արտադրության նախարարության իրավասության ներքո գտնվող բոլոր հարցերը, այնուամենայնիվ կարևորը ունենալ հստակ ծրագիր, ներկայացնել այն հանրությանը, ունենալ նաև հանրային վստահություն, թե ինչ ուղով են գնում և ունենալ հստակ ժամկետներ, երբ ինչին են հասնելու։ Ես կարծում եմ մեր կարևոր մոտեցումը լինելու է հենց դրանում։